Քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ շատ կարևոր է, որպեսզի մեր ազգը լինի սպորտային, լինի առողջ, եւ հիմա խոսելու ենք հենց սպորտի թեմայից։ Ամսի 27-ին տեղի ունեցավ Mix Fight 46-րդ մրցաշարը, եւ մեր տաղավարում են հիմա հյուրեր, որոնց հետ կխոսենք։ Վարդան Մնացականյան, Mix Fight Ֆեդերացիայի նախագահ, Արման Սահակյան, Kickboxing-ի աշխարհի Եվրոպայի չեմպիոն, MMA պրոֆեսիոնալ մարզիկ, Նաիրի Մելիքյան, MMA մարզիկ, եւ Աշոտ Պետրոսյան, Պետրոսյան Dojo մարտարվեստի մարզական ակումբի նախագահ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, եւ երևի թե մի անգամից խոսենք հա 27 ամսի 27-ին տեղի ունեցած 46-րդ Mix Fight մրցաշարից, ինչպեսի արդյունքներ ունեցան, քանի օքեին մասնակցում, ով հաղթեց։ Ընդհանուր առմամբ մրցաշարը մարտի 27-ին էր, 3 ամիս շարունակ աշխատում ենք այդ մրցաշարի հետ կապված, ես եւ Արմանը։ Արմանը Հայաստանում մեր ներկայացուցիչն է։ Ուրեմն շատ բարձր ռեզուլտատներ ունեցանք այս մրցաշարով, թե ժողովրդի հանդիսատեսների քանակը, թե մեր հայ մարզիկների մասնակցությամբ։ Ընդհանուր 26 մարզիկ էին մասնակցում, 13 հայ, 13 այլ ազգի դիմաց, որից 2 պարտություն եղավ, բայց 11-ը հաղթեցին, 11 մարզիկները։ Այս պայմաններում, երբ չկային միջոցառումներ, բավականին բարդ էր կազմակերպել նմանատիպ լայնածավալ միջոցառում, ինչպես կարողացաք այս ամենը համակարգել, արդյոք հեշտ էր հրավիրված մարզիկներ ունենալ։ Ահա, բարև ձեզ, շնորհակալություն։ Ուրեմն, ես չէր ոչ մի բան, ուղղակի կազմակերպչականը հենց ամուր մի ընտանիքի պես, հենց թե մարզիկներին հրավիրելը, թե մնացած դրսի հետ կապված խնդիրները, Վարդան Մնացականյան հարցերին լուծում տվել խնդիրները մնացած են։ 46-րդ մրցաշարն է, մեր որ կազմակերպում ենք, Հայաստանում 4 մրցաշարներ որ արեցինք, բայց արդեն փորձ ունենք, հեշտ է ամեն ինչ, թիմ ունենք, հա, ընդհանուր թիմը կա, արդեն ամեն ինչ հեշտ է ստացվում։ Արամ Պետրոսյան, ձեր ակումբից կային։ Այո, նաև Արման ու Նաիրը իմ ակումբի սաներն են, եւս 4 հոգի, 6 հոգի ընդհանուր Արմանդ, ուրեմն 1 պարտություն ունեցանք ցավոք, 5 հաղթանակ։ Դե էլի լավ։ Բայց կարար այդ պարտությունը չլիներ, ուղղակի մի քիչ ոնց որ շտապես մեր մարզիկը։ Դե Նաիրին որքանով գիտենք պարտություն դեռ չի ունեցել։ Չէ, չի ունեցել, 6-0 է իրա։ Դեռ էստեղ ջնջենք երևի, հա, չի ունեցել, հուսանք չի մնա, բարի լույս Նաիրի։ Բարի։ Եվ մասնակցում եք այս։ Մասնակցում եի, հա։ Շնորհակալություն ձեզ հրավերելու համար։ Մասնակցում եի ու ես իմ հաղթանակս նվիրեցի Վահագիս, ես Արցախյան պատերազմի հերոս։ Եվ մեր հերոսներին նվիրեցի ես իմ հաղթանակս ու շնորհակալություն ասոց, որ ես իմ հաղթանակը նվիրեց ինձ։ Շատ մեծ պատասխանատվություն ունեի ես մրցաշարի հետ կապված ու հաղթահարեցի Հիսուս Քրիստոսի կամքով։ Ու շատ շնորհակալություն Վարդան Մնացականյանից, Արման Սահակյանից եւ իմ մարզչից Աշոտ Պետրոսյանից։ Քան տարեկանից եք զբաղվում։ Ես 5 տարեկանից եմ զբաղվում։ Այս ամենը իմ մեջը դրել իմ հերը, իմ առաջին մարզիչը, շնորհակալություն իրենից։ Եվ գիտեմ, որ պատրաստվում եք մասնակցել UFC-ին։ Հա։ Հա։ Սա կարևոր իրադարձություն։ Եվ ամենա Հայաստանից ունեցել եք UFC մասնակից, թե ունենք։ Ունեցել ենք։ Էլի Պետրոսյան Աշոտի աշակերտն է, աղջիկ Կարինե Գևորքյանը։ Էլի մեր օգնությամբ։ Իսկ լուրջ հաջողություններ ունեցել ենք, թե դեռ մասնակցել ենք ուղղակի։ Չէ, երկու բոյ արեց UFC-ն, պրոստը ամուսնանալ, բան, ծախսել։ Բայց այն պարոն Պետրոսյանի մոտ սովորելով կարելի է այդ շանսը։ Այսօր մենք ունենք Հայաստանում բոլոր հնարավորությունները։ Մարզիկները մարզվեն Հայաստանում եւ մասնակցեն բարձր լիգաներ։ Լավ, UFC-ի մրցաշարին երբ եք մեկնելու մասնակցելու եւ ինչ տրամադրվածություն։ Դեռ հələ չեմ բանասել, ինձ պետքա հիմա զբորների մասնակցեմ, պետքա գնամ Իսպանիա, այնտեղից պետքա ինձ ասեն, արդեն կոնտրակտը արել ենք Վարդան Մնացականյանի շնորհիվ։ Դե տեսնենք հասուն փառք, լավ ալենելու ամեն ինչ, պետքա ներկայացնենք, պետքա բարձր պահենք։ Թեթև քաշային կատեգորիա։ 70 քաշային։ Դե առանձին սպասենք իհարկե ձեր շնորհակալություն հաղթանակի։ Ուրեմն եւ իհարկե հաղթանակի։ Հա, ուզեմ խոսենք մեր սերնդի մասին, քանի որ հա դուք դպրոցուն եք եւ մարզում եք, ինչ կասեք մեր նոր սերնդի մասին, հետաքրքրություն կա արդյոք սպորտաձևի նկատմամբ եւ այլն։ Դե ասեմ, որ MMA-ը ինքը շատ արագ զարգացող սպորտաձև է ու շատ հետաքրքրություն կա,
հնամանավանդ, որ երեխաները կոմպյուտարային խաղեր միջոցով արդեն իրանք ոնց որ տեղյակ են ու տենց UFC խաղներ կա այդպ շատ հա խաղում են ու տենց ձգտում կա ու ինքը ունիվերսալ մարզաձև է, որը շատ պետք է մեր ազգին, շատ ռեալ գործող մարզաձև է, այսպես ասեմ։ Բայց բացի մարզիկների հետաքրքրությունից, նաև երկրպագուններն են բացարձակ լավ հետաքրքրություն ցուցաբերել, հատկապես այս օրերին։ Ինչպիսին էր արձագանքը նրանց կողմից։ Իդեպ մենք ունենք նաև կադրեր, որ կարող ենք, ահա, կարող ենք հիմա դիտել մեր կադրերը։ Դուրս հետո հանդիսատեսի մասին խոսենք։ Լավ, կադրերը եւ դիտենք եւ մեկնաբանենք։ Ով է հիմա ռինգում մեր մարզիկներից են կարծես։ Հրաչ Անվարծումյանն է, ներկայացնում է Արցախի կիկբոքսինգի ֆեդերացիան։ Եվ մենամարտումա Վրացի մարզիկի հետ։ Վրացի մարզիկի հետ, հա։ Ոստա հիմա Ռաֆիկ Հակոբյանն է, այլ աշխատի։ Մերսանը Պետրոսյան դոջոյի։ Նոկաուտի դեպքում։ Արցախից քանի մասնակից ունենք։ 1։ 1 մասնակից։ Ահա։ Եվ հաղթեց։ Վրացի մարզիկը հաղթեց, բայց դե լավ, ոչինչ, հաջորդ անգամ։ Սպորտասա։ Սպորտը ամեն ինչ պատա, հաջորդ անգամ կարծում եմ անպայման ավելի լավ կլինի։ Հանդիսատես կար, քիչ չէր հանդիսատեսը, հա, ինչ նշանակում է, ավելի հետաքրքրություն կա։ Մեր երկրում շատ պահանջ կա էս, որտեղ քիչ հարվում մրցաշարեր Հայաստանում, դրա համար մեր ժողովուրդը սիրում են։ Մինչև վերջ մնացին նայացին մրցաշարերը։ Եվ վստահ եմ, որ չեմպիոնների հետ կապված մեծ հույսեր ու սպասումներ ունենք ընդհանրապես, որովհետև հա մեզ մոտ կարծես թե այս սպորտաձևերը, որտեղ մենակ ենք մասնակցում, լավ են ստացվում։ Ես մենք վաղը պայմանավորվել ենք 3 հատ մարզիկ կա, իրանց հետ պայմանագիր ենք ստորագրում կոնտրակտով, էլի որ դուրս մրցաշարերի մասնակցեն։ Ունենք շատ ուժեղ մարզիկներ ունենք այդտեղ, պրոստը նորա սկսում է ստեղ զարգանալ այս մարզաձևերը, կիկբոքսինգ, կամեք, MMA ձևը։ Դե շատ կարևոր է։ Մեր նպատակն է Հայաստանում մրցաշարեր անենք, Պրիամոյի տրանսլյացիա 75 երկրներում տալիս ենք, մարզիկներն են ճանաչվում։ Շատ կարևոր է դա, եւ ուզում եմ նայրին, որպես դու արդեն պրոֆեսիոնալ մարզիկ, քո խոսքը հղես նաեւ օրինակ որպես այն երիտասարդներին, ովքեր ուզում են զբաղվել այս սպորտով։ Սպորտը, ասենք, օրինակ իմ համար ապրելակերպ է, թող բոլորի համար էլ այդ լինի, որ եթե դու սպորտսմեն ես, եթե դու պրոֆեսիոնալ ես, պետքա քո գործին լավ նվիրվես, բոլորին, բոլոր այդ մարզաձևի մասնակիցները, բոլորին հղում եմ, որ ուժեղ ձևի պատրաստվեն էլ այդ մրցումներին, աշխատեն։ Եվ ընդհանրապես նույնիսկ եթե մրցում չի, միևնույնն է, աշխատեն։ Աշխատասիրությունն է միշտ գնահատում, աշխատասիրությունն է, որ մարդուն հնարավորությունը տալիս ու այդ աշխատասիրությունն է մարդիկ նայելով գնահատում, առաջ տանում ու սա միակ տեղն է, որտեղ որ կապ չունի դու ով ես, ինչ հարազատություն, չէ, ինչ հարազատություն, ծանոթ մեկ մյուս տեղը, այնտեղն է, որտեղ դու ես, սիրով ու դու ես, դու ու դիմացին։ Քեզնից բացի ոչ մեկ չի անի, շնորհակալ եմ ձեզ, որ եկաք մեր տաղավար, ձեզ մաղթում ենք իհարկե, հաղթանանք, սպասենք, լուրերն են շարունակում առաջնալիքի եթերը, որից հետո կվերադառնանք։